Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամեկ Պլյուսի IP Plus հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանի գնահատմամբ Հայաստանն ունի պոտենցիալ արտադրելու այն, ինչ ներմուծվում է Թուրքիայից, բայց դրա հետ մեկտեղ նա ճիշտ չի համարում թուրքական ապրանքների ներմուծման կտրուկ արգելքը։ Նման կտրուկ քայլերը բացարձակապես դիմացի երկրին կարող են չվնասել, դրանք կարող են վնասել մեր ուրեմն սպառողներին։ Ապրիլին ազգային վիճակագրական ծառայությունը դիտարկել է 13 պարենային ապրանքախումբ, որոնցից 4-ում պահպանվել է մարտին արձանագրված գնաճը։ Ծառայության նախագահի խորհրդական Գուրգեն Մարտիրոսյանը մանրամասնել է. Առավել բարձր գնաճ արձանագրվել է նշաժանակատված միջ ապրանքային խմբում 4.7%, գնաճ արձանագրվել է հացամթերքի գծով 0.1%։ Գրականագետ Դավիթ Գասպարյանը ողբալի է որակում մեր երկրի գիտության վիճակը։ Այդ համատեքստում նա անդրադարձել է նաև Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի վերջին արտահայտությանը, թե ամեն քոսոտ երկիր չի կարող զենք արտադրել։ Քոսոտ երկիր գիտությունը, եթե իր տեղում լինի, երկիրը առողջ կլինի, եւ այդ գիտության դասը կանգնած է ակադեմիայի նախագահի որի ուսումնասիրությունը։ Բարով խելով արկի փոշակի քոնի նորմալ է։ Արևմտահայոց ազգային համագումար միջազգային կազմակերպությունը դադարեցնում է Թուրքիայի պետական մարմինների հետ համագործակցությունը։ Այսօր կազմակերպության անդամ պատգամավոր Արագած Ախոյանը հայտարարել է, որ ստեղծվել է ազգային փոքրամասնությունների դաշինք։ Այսօր մեզ հաջողվել է ուղղակի իրենց որոշակի ազդեցություն ունեցող մարդկանց հետ պայմանավորվել, որպեսզի ձևավորենք այս լիդերը։ Գինեսի համաշխարհային գրքում հայկական նոր ռեկորդ է գրանցվել։ Ոստիկանության ներքին զորքերի աշխատակից Ռոման Սահրադյանը 1 րոպեում պտտազողի վրա մեծ պտույտ ետ վարժությունը կատարել է 45 անգամ։ Ռոման Սահրադյանը նշում է. «Իմ այս ռեկորդը նվիրում եմ քարոռիա պատերազմում զոհ դարձած մեր քաջարի հայորդիների վաղ հիշատակին»։ Վաղը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն ՀՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի ուժեղացված դիտարկում է անցկացնելու Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի եւ Թալիշ գյուղի հյուսիս-արևմտյան ուղությամբ։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողվի Հայաստանի հարցով համազեկուցողներ բրիտանացի Ալան Միլին եւ իտալացի Ջուզեպե Գալատին մայիսի 11-ին երկօրյա այցով կժամանեն Հայաստան։ Նրանց ուշադրության կենտրոնում կլինեն մասնավորապես սահմանադրական փոփոխությունները, ընտրական բարեփոխումները եւ կոռուպցիայի դեմ պայքարը։ Երևանից համացանցում տարածվել է մի տեսանյութ, որտեղ երկիչ, իսկ վերջերս Հայաստանի վաստակավոր արտիստ դարձած Արմենչիկը ինչ որ օգնություն է տրամադրում զորամասերից մեկի զինվորներին։ Արմենչիկը ժամանակ առ ժամանակ նայում է տեսախցիկին, արդյոք ֆիքսվում է այս ամենը։ Տեսանյութը հանրության կողմից խիստ քննադատության է արժանացել։ Օրվա լրահոսը։ Ինչ նպատակ ունի կուտակային կենսաթոշակային համակարգի համընդհանուր կիրարկման հետաձգումը 2017 թվականից 2018 թվականի հուլիսի 1։ Արդյոք այդ մտավախությունը չի, որ մոտենում է նախընտրական ժամանակաշրջան եւ մարդիկ կարող էլի դուրս գան ցույց անեն, հիմա ասում եք եկեք 1 տարի հետաձգենք 6-րդ գումարման ազգային ժողովրդանով զբաղվի, որտեղ էլի պետքա դա վերանայվի։ Բացարձակապես կապ չունի, էական փոփոխություններ են նախատեսվում ամոչարկային օրենսդրությունում։ Պարտադիր կուտակային համակարգի ներդրումը 3 տարի առաջ մեծ աղմուկ բարձրացրեց։ Արդյունքում կուտակային համակարգը պարտադիր դարձավ միայն պետական հիմնարկների 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված աշխատողների համար։ Մասնավոր հատվածի համար համակարգի կիրառումը հետաձգվել էր մինչև 2017 թվականի հուլիսի 1։ Խտրական բան կա նաև պետական հիմնարկներում աշխատող մարդկանց ու մասնավոր սեկտորի աշխատող մարդկանց միջև, որովհետև հիմա մեզանից պարտադիր պահվում է, իրանցից պարտադիր չի պահվում։ Մարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարն էլ հետաքրքրվեց, քանի անձ է կամավոր միացել այս համակարգին։ Ես ուղղակի ամփոփ տեղեկատվությունը չունեմ, բայց ասենք միայն մարտ ամսվա տվյալներով 2016 թվականի ունենք 235։ Այս թիվը արդեն խոսում է համակարգի հանդեպ 0 վստահելիության գործակցի մասին։ Նախարարը ներկայացրեց նաև այս տարվա մարտ ամսվա տվյալները, ըստ որոնց պարտադիր համակարգ քին միացել է 143580 մարդ, որից 64788-ը պետական, իսկ 78792-ը մասնավոր ընկերության աշխատակիցներ են։ Կենսաթոշակային ֆոնդերում կուտակվել է 36 միլիարդ դրամից ավելի գումար։
Panamakan փաստաթղթերի արցանց տվյալներում ընդգրկված է Հայաստանի Հանրապետության 37 քաղաքացու անուն։ Երեք հետաքնող լրագրողների միջազգային կոնսորցիումը հրապարակել է փաստաթղթերի ամբողջական փաթեթ, որում ներառված է 320 000 անձի անուն։ Ավելի վաղ հրապարակված ցուցակում էր նաև ԴՀԿ ծառայության արդեն նախկին պետ Միրան Պողոսյանը։ Ես խնդրում եմ, որ որևէ մեկը շտապողականություն ցուցաբերի, դրանք ամեն ինչ բոլոր ուսումնասիրվում են։ Եթե նման անուններ կան, այդ բոլոր անունների շրջանակներում համապատասխան մարմինները կատարում են ուսումնասիրություններ եւ ենթադրություններ պետք չի անել։ Նոր հրապարակված տվյալների մեջ Ադրբեջանից կա 127, Վրաստանից 82, Ռուսաստանից 6200 քաղաքացու անուն, այդ թվում երկրի նախագահ Վլադիմիր Պուտինին մոտ կանգնած միլիարդատերերի ու երաժիշտների անուններ։ Ինչ վերաբերում է ազգային ժողովում պաշտպանության նախարարի հետ դրան փականիպանը, ապա Վահրամ Բաղդասարյանին դուր չի եկել, որ որոշ մարամասներ են հրապարակվել մամուլում։ Այնքան նեղ է եղել շրջանակները, որ շատ ցավում եմ, որ ոչ միայն այնտեղ տեղեկություններ դուրս տվել, այլ պարզ ձայնագրություններ տրվել, որը դա անթույլատրելի է պարզապես։ Պարոն Բաղդասարյանը չի ցանկանում ատնանշել, որ տեղից է ինֆորմացիայի արտահոսքը, սակայն երևույթը նա տհաճ համարեց։ Ընդհանրապես շոյելու մամուլի հետ իր հարաբերությունները բարձր պահելու եւ նրան դուր գալու համար ինչ որ մի երևույթ է նույնիս։ Ես չեմ կարծում ավելի վատ բաներ ասել, որ ավելի վատ բաներ մտածել, որ դա ինչ որ հատուկ նպատակով, որ այս ինֆորմացիան ինչ որ խոսասվել է հասնի մեր ճշնամիներին։ Վարան Բաղդասարյանը սրտնեղում է Սերյան Օհանյանին, խնդրում են անկեղծ լինել, իսկ ապա հիասթափեցնում նրան։ Իդեպ Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ղեկավարը այս առիթով դժգոհությունը ներկայացրել է իրենց նիստի ժամանակ։ Երեք երեխաների 140-ամյա Օնիկ Սահակյանը ընդամենը 3 օր կրվեց Արցախյան վերջին ազատամարտում, որպես կամավոր ճակատ մեկնեց ապրիլի 18-ին, զոհվեց ապրիլի 21-ին։ Քանի ամիս է չէր աշխատում, ասեց գնամ, ինչև աշխատանք կլինի, կգամ կաշխատեմ։ Զոհվածի քերուկինը հիշեցրել է, որ 3 փոքրիկ երեխա ունի, գուցե նրանց մասին մտածի Ղարաբաղի ադրբեջանական սահման մեկնելու փոխարեն։ Ասեց ոչ, ես պիտի գնամ, իմ հայրենիքն ասմազին, որի կարիք ունի։ Քարորիա պատերազմից 2 օր առաջ Օնիկ Սահակյանը ՎՏԲ բանկից 150 000 դրամի վարկ է վերցնում։ Վարկը դրել ենք երեխաների համար, որովհետև տունահացի փող չենք ունեցել։ Դրանից հետո դեպքը կատարվելա չենք կարող, աշխատող չունենք։ Զոհվածի հարազատ Սարգիս Մարտիրոսյանը Օնիկի մահից հետո դիմում է բանկին, որպեսզի ինչ-որ կերպ աջակցեն վարկը չեղյալ համարելու, հաշվի առնելով, որ բոլոր մնացած բանկերը աջակցում են զոհերի ընտանիքներին, ՎՏԲ-ն չի աջակցում։ Ասել ռուսներին, իրանց բանկն է ինչոր լիշնվը, չիստը բիզնես։ Այսօր այս ընտանիքը մուծել է առաջին 12 000 դրամը, կինը չգիտի, թե ինչպես են վճարելու հետագայում։ Մենք իրա հույսով էինք, որ այնքա աշխատելու ամեն ամիս մենք վճարելու ենք։ Իրա մահից հետո զանգեցին, որ արդեն չգիտեին, որ մահացել է, զանգեցին, կանչեցին աշխատանքի։ Բանկի աշխատակիցը պարզաբանում է, թե ինչու չեն ընդառաջել։ Օնիկ Սահակյանը զոհվել է ապրիլի 21-ին, երբ քարորիա պատերազմն արդեն ավարտվել էր։ Մեր բանկը հայտարարել է, որ պատերազմական գործողությունների ընթացքում զոհված ծառայողների իրանց ազգական վարկերը, բանկը որոշում է կայացել, որ կների, բայց վերաբերվում է իրենց ազգական վարկերին, մեկից 4-5-ը զոհված ծառայողների։ Բանկն այնուամենայնիվ պատրաստ է ընդառաջել, առայժմ վերջնական որոշում կայացված չէ, հարազատները սակայն ցնցված են, որ քարորիա պատերազմից հետո զոհվածների ընտանիքների վարկերը ներման ենթակա չեն։ Եթե ամսի մինչև 4-ն է պատերազմ, 4-ից հետո զոհվածները զոհված չեն համարվում, ուրեմն թող վերջացնեն այս պատերազմները։ Մայրն ասում է ոչինչ, ինքն իր թոշակից կմուծի վարկը, կինն էլ աշխատանքի առաջարկ է ստացել Նորքի թաղապետարանից։ Ասել այլ, որ մանկապարտեզում բան կաշխատեք։ Մեր զրույցի վերջում դպրոցից գրեթե երջանիկ տուն է վերադառնում Հասմիկը, ուսուցչուհին զոհվածի դստերն առանձնացրել է, ժամացույց է նվիրել։ Սահմանամերձ խրամորցի այս հովիվը հանգիստ է իր ոչխարների համար, սահմանում ինքը զինվորներ ունի։ Երկու տղաս։ Ախպերես։ Ղարաբաղում բոլորը սահմանին առնվազն 1 հարազատ ունեն, օրինակ խրամորթի մանկապարտեզի այս 3 երեխաների, Նատալիի, Ալյոնայի եւ Լյուբայի հայրերը։ Գուրջի, շնորհ գուրջի պապան։ Պաշտումը։ Աննան 4 դասարանի միակ աշակերտն է, նստում է առաջին դասարանցիների հետ։ Հա, միշտ ենց եմ ել։ Աննայի հայրն էլ է սահմանում, կարոտում է քիչ հետո նա կլացի հոր մասին առաջին իսկ հարցից։ Այս աղջիկը մյուսների նման լսել է այս կողմերի բոլոր ռմբակոծությունների ձայները, սակայն դպրոցի զանգնելը տագնապի նշան։ Երբ զանգը տալիս է շատ երկար, 20 մենք ենք
Փոքրիկնելի ասած այնտեղը ռմբապաստարանն է, հատկապես առաջին պատերազմ տեսած գյուղապետի հեպարտությունը։ Այնպիսի ամուր այղը կարուսված գյուղը հիմնական մասը դպրոցի են նկողը պահելա։ Այս դպրոցը հիմնադրվել է 1941-ին հայերենական մեծ պատերազմի հետ։ Նոր դպրոցի շենքն ավարտեցին Ղարաբաղի ադրբեջանական պատերազմի առաջին կրակոցների հետ։ Ինչպես գյուղապետն է ասում, միայն մտադիր էին սկսել ֆիզկուլտուրայի մասնաշենքի շինարարությունը, սկսվեց քառորդյա պատերազմը։ Արկերը գյուղ հասան ավելի հաճախ այգիներին։ Այգեպան Շահնազար Պապիկի մի հեռախոսի զանգն ադրբեջանական երաժշտությունը, մյուսը թորնիկի ծիծաղն է։ Այս մարդու 3 որդիներն են սահմանին։ Մեկը օֆիցեր է, իսկ երկուսը կամավորական։ Շահնազար Պապիկի համար որդիներին զանգելն էլ է տագնապալի, նրանցից զանգ ստանալն էլ տեղեկությունները միայն բանավոր։ Երեխաները ծիամն իրանց որ փոխարինողն էին կամ ծիամն հանգստանալու բան տանք ասում են լիվերի լավավոչ։ Խրամորցիների և Շահնազար Պապիկի առօրյա տեսադաշտում են այս ավերակները, գարնան հետ դրանց միանում են կակաշները, գիշերվա մութի մեջ կակաշներ ու ավերակներ չկան, կան միայն ռմբակոծությունների կրակի հետագծերը։ Ոսկե մեդալ Հայաստանի մեծահասակների առաջնությունում 400 մետր համալիր լողավոճում, այս արդյունքը գրանցել է Նանե Վարդանյանը, որ առաջնությանը մասնակցել է բացառության կարգով, նա դեռ 13 տարեկան է։ 4 տարի առաջ Նանեն լողավազանը եկել պարզապես լողալ սովորելու համար, բայց մարզիչը հենց առաջին պարապմունքից հորդորել է չհրաժարվել լողից։ Սկզբից շատ էի սիրում, բայց հետո արդեն հիմա կյանքիս արդեն անբաժան մասը կարամ համարեմ։ Նանեն սովորում է 177 դպրոցի 7-րդ դասարանում, գերազանցիկ է, այլ կերպ չէր կարող լինել, անկեղծանում է նա։ Եթե դասերս չեմ հասցնում անել, ծնողներս էլ չեն թողնում, որ պարապմունքները շարունակեմ։ Այդ զուգահեռ աշխատում եմ հասցնել իր հետ։ Աղջիկը աշխատում է ոչ միայն մարզում բաց չթողնել, այլև հասնել ավելի մեծ բարձունքների, օլիմպիական հարթակին կանգնելու ցանկությունը մեծ է։ Մի 3-րդ տեղը օրինակ օլիմպիական բարձունքներին արդեն հրաշալի կլիներ։ Այս բարձունքների մասին խոսել խիստ ու պահանջկոտ մարզիչը դեռ վաղ է համարում, նանեն եւ աշխատասերը եւ տեխնիկա ունի, բայց դա միայն բավարար չէ։ Պայմանները պետք է լավ լինեն, որ համ սովորելու ճիշտ լինի, համ սնունդը ճիշտ լինի, համ պարապելը, ջուրը, որը հիմի թանկաճուկա, մենք մի կերպ ենք կարողանում այս ջուրը հայթայթել, մի քիչ ստեղ էժան է, մենք գալիս ենք ստեղ։ Մարզիչը ցավում է, որ մարզաձևին Հայաստանում պատշաճ ուշադրություն չեն դարձնում։ Պետությունը մի քիչ պետք է գումար տրամադրի, որ այդտենց արտակարգ լողացողներին գոնե այդ երեխաներին առանձնացնենք, առանց գումարի պարապեն, մի քիչ երկար պարապեն, ինչ որ լողավազան լինի, որ համապատասխանի ստանդարտներին։ Տրինաժորնի զալ է, հիմա իրան պետք տրինաժորնի զա, ֆիզիկականը պետք է ուժեղանա, բայց չունենք այդ հարմարությունները։ Անկախ ամեն ինչից նանեն շարունակելու է քրտնաջան պարապել իր նպատակին հասնելու համար, չնայած որ արդեն որոշել է բարձրագույն կրթությունը ֆիզիկա-մաթեմատիկական ուղղությամբ է լինելու, բայց լողից էլ երբեք չի հրաժարվելու։ Այսօր ազգային ժողովը կրկին քննարկում է Հրազդան ցեմենտ ընկերությանը հարկային և պարտադիր սոցիալական վճարներից ազատելու մասին օրենքը, որը կառավարությունը խորհրդարան էր ներկայացրել դեռևս ապրիլի 26-ին։ Այն ժամանակ, սակայն, ՀՀԿ-ն չէր կարողացել քվորում ապահովել և օրինագիծը տապալվել էր։ Այդ օրինագիծը հավանաբար այնքան սկզբունքային է համարվում, որ այս անգամ արտոնություններ տալը քննարկվում է արտահերտ նիստով։ Օրվա գլխավոր թեման։ Եթե ազգային ժողովը հաստատի, ապա Հրազդան ցեմենտի գործարանը կազատվի չվճարված հարկերի արդյունքում գոյացած տուժ տուգանքներից մոտ 595 միլիոն դրամ։ Մեր տրամադրվածությունը, մեր մտադրությունը որևէ անձին ենթադրյալ կամ փաստացի պատասխանատվությունից ազատելու որևէ նպատակ չի հետապնդում։ Ընկերության հաշիվներն արգելափակված են, ընդհանուր պարտքը կազմում է մոտ 1 միլիարդ դրամ, գույքը գրավադրված է ՎՏԲ Հայաստան բանկում։ Մինչև պարտքերի պատճառով բանկին անցնելը գործարանը պատկանում էր Միկա Արմենիա ընկերության նախագահ Միխայիլ Բաղդասարովին։ ՀԱԿ պատգամավոր Լևոն Զուրաբյանին հետաքրքրում էր, թե ինչու են կուտակվել Հրազդան ցեմենտի պարտքերը։ Պետական իշխանությունը սելեկտիվ ներողամտություն է ցուցադրել Միխայիլ Բաղդասարովի նկատմամբ։ Կառավարությունը այս նախաձեռնության մասամբ նաև պարտք է ջրում։ Կառավարությունն այս առաջարկը ներկայացնելով վստահեցնում է, թե ուզում է օգնել լուրջ ֆինանսական խնդիրների առաջ կանգնած գործարանին։ Հարկային արտոնություններ տալու առաջարկը զարմացնում է մեր համակարգախացիներին։ Բաղդասարով մի շանք երել է այդ փողերը, թույլատրենց էլ ուզեն, ինչ արտոնության մասին է խոսքը։ Այդ արտոնությունը նշանակում է էլի ժողովրդից փողեր տանել։
իսկ ժողովրդը փող չունի տալ, այլ որտե՞ է իստա։ Հերիք չի ամբողջ ձեռնարկությունները իրա ձեռնա, մեկ էլ պետք է արտոնություն տա, ում հաշվին են տալու։ Բոլորն էլ պետք է հավասար լինեն, կապ չունեն, նայա մյուսնա պետք է հարկերը վճարեն։ Թող բոլորը մուտք անեն իրանց հարկերը բյուջետ։ Եթե մի երկու հատ օլիգարխ, երրորդ հետ, չորրորդ հետ այնտեղ իրար այդ սխեմաներ են կազմում, ժողովրդի կամ պետ բյուջեի հաշվին, ուրեմն խոսքը դրա մասին չի։ Հայրենական ապրանք արտադրողների միության նախագահը փորձում է շտկում մտցնել։ Կառավարության օրինագիծը նա չի համարում արտոնություններ տալ հրազդան ցեմենտին։ Պարզապես նախկին պարտքերը, որոնք գոյացել են այն ժամանակ, երբ մենք հետ ճգնաժամային տարիներին էինք գտնվում, կուտակվել են այդպիսի պարտքեր։ Դրանք տուժեր եւ տուգանքներ են, դրանք մայր գումար չի։ Իդեպ հրազդանի ցեմենտի գործարան ունի երկու տեխնոլոգիական հոսքագծեր՝ տարեկան 1.200.000 տոննա ցեմենտի եւ 1.000.000 տոննա ցեմենտի կիսապատրաստուկի արտադրության նախագծային հզորությամբ։ Ներկայումս աշխատում է միայն մեկ հոսքագիծը։ Պաշտոնական բացատրությունը, որը տալիս է կառավարությունը, իդեմս էկոնոմիկայի նախարար Արծիվիկ Մինասյանի, հետևյալն է. Եթե գործարանին արտոնություններ չտրվեն, այն պարզապես կփակվի և կմնա միայն մեկ ցեմենտի գործարան, Արարատ ցեմենտը, որն այդ դեպքում կունենա ցեմենտի արտադրության մենաշնոր։ Իսկ արտոնություններ տալու դեպքում կխթանվի տնտեսական ակտիվությունը, կլուծվեն սոցիալական խնդիրներ, մարդիկ աշխատատեղեր կունենան։ Այս ամենն իհարկե գեղեցիկ է հնչում, սակայն այնքան էլ հասկանալի չէ, թե ինչու Միկա Բաղդասարովի սխալ մենեջմենտի համար պետք է վճարի ըստ էության հարկատուն, ոչ թե ինքը Բաղդասարովը։ Չէ՞ որ 510 միլիոն դրամը, որը պետք է չստանա բյուջեն, մեզ ամենևին չի խանգարի։ Ավելի ճիշտ չի լինի այդ գումարը դատական կարգով գանձել նախկին սեփականատիրոջից։ Թե չէ ստացվում է, որ Բաղդասարովի անհաջող ձեռնարկների, մասնավորապես հրազդան ցեմենտի և արմավիայի համար, պետք է վճարի մեր քաղաքացին։ Այս տարվա փետրվարի 1-ի դրությամբ հրազդան ցեմենտն ունի 1 միլիարդ դրամի պարտք, գործարանի հաշիվները արգելափակված են, գույքը գրավադրված է ՎՏԲ Հայաստան բանկում։ Սա առաջին դեպքը չէ, երբ խոշոր ձեռնարկությունները տրվում են իշխանությանը մերձ օլիգարխներին, որոնք չունենալով համապատասխան գիտելիքներ և ունակություններ, դրանք տանում են դեպի սննկացում։ Ամեկ Պլյուսի զրուցակիցն է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, արդյոք պետք է առողջացման ծրագիր հրազդան ցեմենտին, և եթե այո, ինչպիսին պետք է լինի այդ ծրագիրը։ Ինձ համար անհասկանալի է առողջացման ծրագիրը, ինչ է նշանակում զուտ տնտեսագիտորեն։ Կա հրազդան ցեմենտ գործարան, որը մասնավոր սեփականություն է, որի այսօրվա սեփականատերը ասում են թե ՎՏԲ բանկ, և եթե իսկապես կարիք կա ցեմենտի, եթե ցեմենտի անհրաժեշտություն կա, ես կարծում եմ այդ գործարանը կաշխատի։ Իմ սկզբունքը, իմ մոտեցումները սա են։ Թե ինչ պատճառով է, որ գործարանը չի աշխատել, ինչի արդյունքում է, որ գործարանը կանգնել է, վատ մենեջմենտ է եղել, այլն, սա արդեն շուկան է որոշում։ Բայց հիմա առողջացման ծրագրի տակ, թե ինչ են ներկայացնում մեզ, և արդյոք այդ առողջացման ծրագիրը կաշխատի, թե ոչ, օրինակ ես չգիտեմ, որ չաշխատեց, ինչ է լինելու։ Այդպիսի առողջացման ծրագրեր մենք շատ ենք տեսել, և ցավոք սրտի այդ առողջացման ծրագրերի արդյունքում պետությունը ի վերջո տուժել է, և պետությունն է դարձել դրա վճարողը։ Ես նկատում ունեմ նույն վերցրել Քայրուս գազարդը, նույն հեցը, կարող եմ նույն Նայիրիտ գործարանը վերցնել որպես օրինակ։ Այնպես որ ես գտնում եմ, որ քանի որ մենք ապրում ենք շուկայական տնտեսության պայմաններում, և այստեղ որոշողը մենք ենք, սպառողներս ենք, և ոչ թե ինքը պետությունն է, դեպքում առողջացման ծրագրերի կարիք չկա։ Առողջացման ծրագրերի կլինի այն, որ ցեմենտը վաճառվի, ցեմենտի կարիքը լինի, և իսկապես ցեմենտ աշխատելու ցանկացողները շատ լինեն, և այդ դեպքում մենք որպես սպառողներ կշահենք, այնտեղ աշխատողները կշահեն, և վնաս կրողներ չեն լինի։ Իսկ այս դեպքում համոզված եղեք, որ մի շատ կարճ ժամանակ հետո, եթե այս ծրագիրը իրականացվի, պարզապես այդ առողջացման ծրագիրը կդառնա հերթական պետական պարտքը, որը կուտակի Հայաստանի Հանրապետությունը, և մենք այդ պետական պարտքը վճարողներս կլինենք, այսինքն քաղաքացիներս։ Հրազդան ցեմենտը ունի 1 միլիարդի պարտք, որի կեսից ավելին հիմա պատրաստում են ներեն։ Այս մեխանիզմին ինչպես եք վերաբերվում։ Ես անընդունելի եմ համարում, որովհետև հենց սա կոչվում է խաղի կանոններ։ Խաղի կանոնների համաձայն հրազդանի ցեմենտի գործարանը իր վատ մենեջմենտի կամ ինչ պատճառներով կուտակել է պարտքեր, ինչն է, այդ պարտքերը պետք է փակի։ Որպես օրինակ ես ձեզ կարող եմ բերել, ասենք նույն 2008 թվականի ճգնաժամը, երբ որ հիպոթեկային շուկայի պատճառով ամբողջ ամերիկայի տնտեսությունը հայտնվեց իր աննախադեպ ճգնաժամի վիճակում, և երբ որ պետությունը ուզում էր օգնել, դառնում էր դրա սեփականատեր։ Ford գործարանը, Chrysler-ը կամ Morgan Stanley-ն եւ մնացածը, դրանք դարձան պետական սեփականություն։ Խնդրեմ,
թող հրազդան ցեմ այդ գործանտան պետությանը, պետությունը այդ դեպքում ինքը այդ պարտքերի տերներ կդառնա, ակտիվների տերներ կդառնա եւ ինքը արդեն կորոշի ինչպես վարվի դրա հետ։ Բայց հիմա մեզ ինչ են ասում։ Ասում են եկեք այդ ուժը ուղակները 529 միլիոնը զիջենք եւ այդ գործան աշխատին չեք զիջում։ Եթե այդ ճանապարհով եք գնում, գոնե ասենք 6 ամսով կամ 1 տարով հետաձգեք ուժը ուղակների վճարումը կամ 2 տարով։ Դա կլինի էլի ինձ համար հասկանալի, բայց երբ որ ասում եք զիջեք, ինչի համար զիջեք։ Ի վերջո պետությունը չի մեղավոր, մենք չենք մեղավոր։ Մեղավոր են մարդիկ, ովքեր որ աշխատացել են, դա իրենց ռիսկն է եղել։ Հիմա պարզվում է, որ լավ չեն հաշվարկել, պատիժը դուժ ուղանք է կուտակվել կամ հարկերի չվճարումը առաջացել, խնդրեմ բարի եղեք, վճարեք։ Եթե այդպես լինի, մեր մոտ ուրեմն պարբերաբար կհայտնվեն այդպիսի կազմակերպություններ, եւ այդ կազմակերպությունները կկուտակեն պարտքեր, եւ այդ արդյունքում կգա ների ազգային ժողով կմտնեն։ Առավելևս, որ նախկին սեփականատերը հայտնի Միկա Բաղդասարովը, Միքայել Բաղդասարով կամ Միխայել Բաղդասարովը, այդպիսի լավ փորձ ունի Հայաստանում չակերտավորվում, դա լավ, որովհետեւ նույնը կատարվեց բենզինի հետ, նույնը կատարվեց ավիաուղիների հետ, հիմա նույնը կատարվում է ցեմենտի հետ, եւ սա ինչ-որ պրակտիկա է դարձել, այսինքն ինքը գա աշխատի, շահույթը ժամանակին ստանա, հետո վնասներ կուտակի, վնասը մենք վճարենք, ինչու՞։ Թո վնասներ ինքը վճարի։ Այսինքն այդ գումարը պետք է գանձել Բաղդասարովից թե ՎՏԲ բանկից։ Որովե նշանակություն ունի ինձ եւ ձեզ համար։ Եթե ՎՏԲ բանկը պարտավորություն է վերցրել իր վրա, այսինքն ընդունել է, որ այս գործարանը այսքան պարտքերով ինձ համար ընդունել է եւ ես իրեն տալիս եմ 20 միլիոն դոլար վարկ, ուրեմն ՎՏԲ-ն։ Գիտեք, շատ պարզ է, այս տնտեսագիտությունը շատ պարզ բացատրելի տերմիններով եւ տերմիններով է հիմնում։ Եթե պետք չի բարդ ճանապարհներ փնտրել, կա աշխատող, կա պարտկուտակող, կա հարկ վճարող։ Հիմա եղել է աշխատող, հարկ չի վճարի, պարտկակուտակվելով պետք է վճարի։ Ուրեմն այս աշխատողը, եթե չի վճարում, դա դառնում է այն կազմակերպության սեփականություն, կամ որը որ իրեն հնարավորություն է տվել աշխատելու։ Տվյալ դեպքում ՎՏԲ-ն, ՎՏԲ-ն, եթե ՎՏԲ-ն չի ցանկանում, պետությունն է պարտկատրել, ուրեմն պետությունը պետք է դառնա մաս սեփականատեր։ Շատ բարձ խեմը է։ Եկեք չբարթացնենք եւ այսպիսի քննարկումները անտեղի են, ձեզ ասում եմ, սա բիզնեսին եւ ներդրումների համար վնասող շատ ոչ է աշխատաձև է եւ ցավում եմ, որ երկրորդ անգամ ազգային ժողովում այս հարցը պետք է քննարկվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ ԲՀԿ-ական պատգամավոր Միքայել Մելքումյանը թեև դեմ է կուտակային կենսաթոշակին, այնուամենայնիվ կոչ է անում գետի մեջ տեղը չկանգնել եւ գնալ առաջ։ Եթե գետ է, այո, բայց եթե լճակ է, որտեղ բոլորը ի վերջո սկելու են, ապա ըստ երևույթին առաջ գնալ պետք չէ։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կանդիպենք վաղը։ Ռազ որ մտել եք դուք գետը, համարձակ գնացեք առաջ։ Իհարկե ես այդ կարծիքին չեմ։ Ես կողմ եմ քվեարկելու այս օրենքին, որպեսզի հետաձգվի, բայց ռեֆորմը դուք նսեմացնում եք։ Այսինքն ռեֆորմը պետք է շնորհքով անել։